Մեր երեկոյի հաջորդ մասնակիցը Մերեկչուի Մերիմ Օվսիսյանն է, ում համար եւս 2010 թվականը բեղուն էր եւ դափիներով լի։ Հիմա ես կնշեմ այդ դափիները։ Ռումինիայի Դարկլեյի անվան օպերային մեներքիչների միջազգային մրցույթի ոսկե մեդալ եւ հատուկ մրցանակ։ Մասնակցություն Բելարուսում կայացած ԱՊՀ երկրների երիտասարդական երաժշտական ակադեմիայում, ինչպես նաեւ ծագող աստղեր Կրեմլում դասական երաժշտության երիտասարդ կատարողների երկրորդ միջազգային փառատոնում։ Եվ այս ամենը վերաբերում էր Մերիմ Օվսիսյանին, ով այժմ հանդես կգա արիայով Պուչինի Ջանիսկիկի օպերայից։ Ողջունեք Մերիմ Օվսիսյանին։